Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է հարիր երկրի վարչապետին նման բան Ինքը որ այդ սրտիկներն է անում, այս աչքերը սենց հա անում, չէ, գորշ գայլերի նշանն է։ Ինքը թուրք է, ինքը դավաճան է։ Դա չէ ներողություն, էդի թիթիզություն է։ Թիթիզություն է։ Ես երկար տարիներ աշխատել եմ, որ ասեմ, այդ բժիշկների հետ առողջարաններում եմ աշխատել։ Թող իսկ կներեն, կարող է եւ դատական գործ բացի դրա համար, հիմա բոլորին դրա։ Իր մոտ դե շիզոֆրենիա եմ նկատում։ Ոչ, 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 այդ ամենը բանը, ես իմ ծաղրական ինչ-որ բաներ են։ Ոչ։ Էդի տղամարդը տես բան չի անում։ Սրտիկը թող տիկնոջը անի, ոչ թե ժողովրդի սրտիկ ձևական։ Այդ անվայել բան է։ Ես էլ չեմ ընդունում, ախը ծանրություն իրա մեջ չկա, որպես ղեկավար, որպես վարչապետ, ինքը իրան պետք է նորմալ պահի, ոչ թե ցուցադրական տամելով, ուտելով փրփրի։ Կարծում եմ, որ այդ PR ակցիան էր էլի, որ սրտիկ մրտիկ, հասկանում ես, մի ժամանակ էլ դուխով Հայաստանը, ես իմ բոլորն էլ Հայաստանի վարչապետ են։ Բան քայլեր, այլ պոպուլիստական քայլեր ա դրանք։ Ես լուրջ չեմ համարում դա։ Բայց էլի ավազակապետությունը պարզապես վերածվել է լակոտապետության, էլի։ Ընդամենը այս այդ ա փոխվել։ Իսկի սրտիկի ձևը չի անում։ Ոչ կարող է նորմալ անը։ Լուրջ է երկրի ղեկավարների սպան անելը։ Չէ։ Ինչու՞։ Ես